սպառող թե արարող, կուզենամ այս երկու բառի վրա մտածեք։ Դաշկիրը մեկ կողմը ինքը ավելի շատ եղած հնարավորությունը ռեալիզացնողն է, մյուս կողմը ավելի շատ ստեղծողն է ու արարողն է։ Իհարկե, այս երկու կողմերը ավելի շատ ես կուզենամ մենք շեշտը տնենք առաջինը Աստված, արարող Աստված ու սպառող կամ փչացնող թշնամին Սատանան մեր հակառակորդը։ Կուզենամ որոշակի սուրբ գրային համարների նայենք, որպես էլ ավելի մենք սկսենք բացահայտել, թե մեր էությունը, որ նոր Աստված է ստեղծե, որ տեսակի գործնեություն է, որ կծավալե ու որն է ծավալած գործնեությունը։ Մենք Ծննդոց գրքի մեջ կտեսնենք Ծննդոց առաջի գլուխ 27-րդ խոսքի մեջ, մենք կտեսնենք Աստծո որոշումը, որը հետևյալն է. Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էգ ստեղծեց նրանց, եւ Աստված օրհնեց նրանց, եւ Աստված ասաց նրանց. Աճեցեք եւ շատացեք եւ լցրեք երկիրը եւ տիրեցեք նրան եւ իշխեցեք ծովի ցգներին եւ երկնքի թռչունների վրա եւ երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա։ Մենք 27-րդ համարի մեջ կտեսնենք Աստված իրա պատկերով ու իրա նմանությունով ստեղծեց մարդը։ Գիտեք, իրականության մեջ Աստված հոգի է, ու այն պատկերը, որը մենք ունենք, Աստված ինքն է տվել դարդակին պատկերը, բայց այս խոսքի մեջ մենք տեսնում ենք առանձնահատուկ կարևոր բան, այն իրական պատկերը, որով Աստված ստեղծեց մեզի, իրա այն պատկերն էր, որը ստեղծարար էր։ Այսինքն ավելի շատ այս համարի մեջ կխոսա Աստծո էությամբ ստեղծված լինելու, Աստծո ներսի հոգու պատկերով ստեղծված լինելու մասին։ Ու դաշկիրը շարունակությունը, որի մեջ մենք կնայենք, Աստված երբ որ ստեղծեց, ինքը հրահանգ տվեց։ Ուրեմն աճեցեք ու շատացեք ու լցրեք երկիրը։ Այսինքն ինչ ծևի որ Աստված ինքը ստեղծեց, արարեց, ինքը այդ ստեղծագործությանը բազմանալու, ավելանալու կարողություն տվեց։ Իհարկե մենք արարիչներ չենք, որովհետև արարիչը Աստված է ու ինքը աննյութական բաներից նյութական բաներ ստեղծեց։ Բայց մենք նաև ստեղծագործող ենք, կառուցող ենք, աճեցնող ենք, աճող ենք ու Տիրոջ գործը, Տիրոջ ստեղծագործությունը առաջ տանող ենք։ Հաջորդ բանի վրա, որ կուզենամ ուշադրություն դարձնենք, Աստված երբ որ մեզ ստեղծեց, իր նմանությունով մեզ իշխանություն տվեց։ Աստված իշխանություն տվեց մեզի երկրի վրա, ծովի ցգների վրա, երկրի գազանների վրա, բուսական աշխարհի վրա։ Այսինքն այն իշխանությունը, որ նրա ինքը ուներ, ինքը այդ իշխանությունով օրհնեց մեզի։ Այդ իշխանության կարողությունը տվեց մարդուն, ու մենք կտեսնենք արարչագործության սկզբից Աստծո գործի նպատակը ստեղծեց մարդուն իրա պատկերով, իրա էությամբ ստեղծարար, կառուցող, շինող, աճեցնող ու բազմացնող, նաև ստեղծեց մարդուն, տալով մարդուն իշխանություն երկրի վրա գտնվող ամեն բանի վրա։ Գիտեք, իրականության մեջ կարևորը, որպես մենք ամեն մեկս տեսնենք այն իշխանությունը, որ Աստված տվել է մեզի, այն աստվածային սերմը, որ նրա կա մեր մեջ իր հոգու միջոցով։ Մենք արդյոք այդ սերմը գործածում ենք ավելի ու ավելի աճելու, ավելի ու ավելի կառուցելու, ավելի ու ավելի շինելու, ստեղծելու վրա, թե ուղղակի ավելի ու ավելի շատ մարդ ենք, որ կապրի այս երկրի ռեսուրսները սպառելով։ Իհարկե, Աստված տվել է մեզ այդ իրավունքը այս երկրի ռեսուրսները սպառելու, բայց Աստված մեր չի ստեղծել ինչ որ բան ստեղծելու կամ փչացնելու համար, որովհետև արդեն իսկ չկառուցելը ինքը մի հատ չեզոք դիրք է։ Աստված ոչ մեկին չի ստեղծել չեզոք դիրքի մեջ լինելու համար։ Աստված ոչ մեկին չի ստեղծել ուղղակի իր համար ապրելու համար։ Աստված մեր բոլորին ստեղծել է իրան ծառայելու համար։ Ուրիշ բան է, մեկը կծառայե, մյուսը ուղղակի չեզոք դիրքի մեջ է։ Այն մյուսը ավելի շատ կփչացնե այն պարքևը, այն զորությունը, որ նոր Աստված տվել է իրան։ Սա մեր ընտրությունն է, բայց ի սկզբանե Աստծո նպատակը իրան ծառայելն է։ Աստծո նպատակը կառուցելն է, Աստծո նպատակը բարձրանալն է։ Ու առաջի Կորինթացիների թղթի մեջ մենք կտեսնենք Պողոս առաքյալի դիրքը, որ իրականում շատ հրաշալի է։ Պողոս առաքյալը նույնպես
կխոսա հետևյալի մասին, որ այն հիմքը, որ նրա Աստված է գծե, այլևս հիմք գծելու կարիք չկա, բայց մենք ամեն մեկս այդ հիմքի վրա կառուցող մարդիկ ենք։ Առաջի Կորինթացիների 3-րդ գլուխ 9-րդ համարից մինչև 15-րդ համարը, որովհետև մենք Աստծո գործագիծներն ենք, դուք Աստծո մշակությունն եք, Աստծո շինվածն եք, Աստծո շնորհքի չափով, որ ինձ տրված է իմաստուն ճարտարապետի պես հիմք տնելու, բայց ուրիշն է շինում, միայն թե ամեն մեկը մտիկ տա, թե ինչպես է շինում։ Մենք կտեսնենք առաքյալը կխոսա այն մասին, որ Աստված իրան շնորհք է տվել, որբեսի ինքը հիմք տնե։ Աստված իրան շնորհք է տվել կառուցելու համար։ Աստված իրան շնորհք է տվել իր գործի մեջ ուրիշների կյանքում մասնակցություն ունենալու համար։ Բայց դրանից հետո, այն գործից հետո, որ առաքյալը անում է, այն գործից հետո, որ դու եկեղեցի գալով Տիրոջ խոսքը լսում ես ու որևէ Աստծո ծառա քո կյանքի մեջ սկսում է այդ հիմքը գծել, այդ քրիստոնեական հիմքը գծել, դրանից հետո դու ունես կարողություն եւ զորություն Աստծուց տրված շարունակելու այդ հիմքի վրա։ Ու առաքյալը ինքը կխոսա հենց այդ հիմքի վրա շարունակելու մասին, ու ինքը հետեւյալ խոսքերը կգրե մեր համար, որովհետև ոչ ոք ուրիշ հիմք չի կարող տնել, քան թե որ դրված է, որ է Հիսուս Քրիստոսը։ Մեր բոլորի կյանքում կա մեկ հիմք, որը դրված է, ու այդ մեկ հիմքի անունը Հիսուս Քրիստոս է։ Ամեն։ Այդ մեկ հիմքի անունը Հիսուս Քրիստոսն է։ Ուզում եմ ասես, իմ կյանքի մեջ կա հիմք, որի անունը Հիսուս Քրիստոս է։ Բայց գիտեք, դրանից հետո շարունակության մեջ մենք տեսնում ենք առաքյալի մտքերը։ Եթե մեկը այս հիմքի վրա շինե ոսկի, արձատ, ազնիվ քարեր, փայտ, խոտ, եղեգ, այսինքն մենք կտեսնենք առաքյալը կնկարագրե հետևյալը. ամեն մեկը ում կյանքի մեջ հիմք է դրել Աստված, ում կյանքի մեջ կա քրիստոնեական հիմք, ում կյանքի մեջ կա ամուր հիմնական քրիստոնեության արժեքները, դրա վրա արդեն մենք ենք կառուցում։ Ու առաքյալը ինքը ասում է կառուցելու եղանակներ, ոսկի, արձատ, թանկարժեք քարեր, փայտ, եղեգ, նայած թե ով ինչ ձևի է կառուցում։ Այսինքն այն շինարարությունը, որ անելու ենք մենք մեր կյանքի մեջ, առաջին ես կուզենամ ստեղծար զորությունը, կառուցելու զորությունը մենք գործածենք մեր կյանքերի մեջ։ Ինչ ձևով ես դու անում այդ շինարարությունը։ Եթե քեզ առաջարկեին տարբեր մեդաղներ կամ նյութեր, դու որը կնախընտրեիր քո հոգևոր կյանքի շինարարության հիմքի վրա կառուցելու համար, որ նյութը դու կնախընտրեիր այդ նյութով քարի վրա, այդ հիմքի վրա քրիստոնեական հավատքդ կառուցելու։ Բնականաբար մենք ամեն մեկս կնախընտրենք ոսկին, կամ կնախընտրենք թանկարժեք քարը, մյուսը կնախընտրե արձատեն, մյուսը կնախընտրե փայտը, եղեգը, բայց այս ամենը ոչ միայն մեր խոսքի ընտրությունն է, այլ մեր կյանքի ու մեր գործերի ընտրությունն է։ Գուցե եւ դու մտքով կնախընտրես ոսկին, բայց արդյոք իրականում քո կյանքի մեջ եղած այդ քրիստոնեական հիմքի վրա դու կկառուցես ամեն բան ոսկուց, ամեն բան մաքրամաքուր ձևով, որի մեջ կա նվիրում, որի մեջ կա անկեղծություն։ Գիտեք, իրականում այն ոսկին, որի մասին մենք տեղյակ ենք, ինքը շատ անգամ այն ոսկին չէ, որ նրա իրականում կա։ Այն ոսկին, որ նրա ամենաբարձր կարգ ոսկին է, իր համար ասում են, որ ինքը փափկություն ունի։ Ինքը մեդաղ է, բայց դու կարող ես այդ բարձրակարգ ոսկին, այդ մեդաղ ուղղակի քո ձեռքերով սխմես ու իրան ինչ որ ուրիշ տեսք ստանաս։ Իր այդ շրջանագաձև լինելուց ինչ որ ձևով փոխես իր շրջանագաձև լինելը, հենց մաքուր ոսկին է։ Բայց գիտեք, իրականում մեր կյանքի մեջ, մեր ապրած կյանքի միջոցով, մեր նվիրումի միջոցով, մեր ստեղծարար զորությունը, որ Աստված տվել է, կիրառելու միջոցով, մենք փաստում ենք, թե այդ հիմքի վրա ինչ նյութ ենք մենք գործածում։ Գիտեք, իրականության մեջ շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք քրիստոնեական արժեքներով ապրելու համար, դա հենց այն ոսկին է, այն թանկարժեք քարն է։ Երբ որ մենք խոսում ենք նվիրումի Տիրոջը ծառայելու մասին, դա հենց այն ոսկին է, այն թանկարժեք քարն է։ Բայց շատ անգամ մենք ամեն մեկս գիտենք մեր կյանքերի մեջ ինչ չափով ենք նվիրված։
Ինչ չափով ենք Տիրոջ առաջ անկեղծ։ Երբ է որ մենք կանգնում ենք մեր որոշումների մեջ ու շատ անգամ մենք որոշում ենք կայացնում հոգու եւ մարմնի միջև, որոշում ենք կայացնում նախընտրելու մարմնավորը, որովհետև այդ պահին մարմնավորը հաճելի է, ու հենց այդ պահն է, որի մեջ մենք քրիստոնեական հիմքի վրա, որը ամենահզոր, ամենաամուր հիմքն է, հանգարց գործածում ենք փայտ, գործածում ենք եղեք։ Այսինքն մենք տեսնում ենք առաքյալը խոսում է շինարարական տարբեր նյութեր գործածելու մասին, ու երբ որ մենք իրականում Աստծո պատկերն ենք կրում մեր մեջ ու գործածում ենք այն զորությունը, այն աճելու, այն ստեղծելու, այն կառուցելու զորությունը, գործածում ենք այն իշխանությունը, որը Տերը նետև է, մենք այդ հիմքի, այդ մաքրամաքուր հիմքի վրա կկառուցենք ոսկիից, կկառուցենք թանկարժեք քարերից։ Ինչու համար ոսկի, թանկարժեք քարեր կամ արձատ, շարունակության մեջ առաքյալը հետևյալն է ասում, ամեն մեկի գործը պիտի հայտնվի, որ օրը կերևցնե, որովհետև կրագով պիտի հայտնվի, եւ ամեն մեկի գործը ինչպես թե կրագ է, պիտի փորձվի։ Մենք կտեսնենք, եթե օրինակի համար մենք փայտը անցնենք կրագով, անպայման փայտը այդ կրագը փայտի վրա հետքեր կթողա։ Ու գուցե եթե երկար պահենք այդ փորձության ժամանակ ամբողջովին փայտը ու եղեգը այրվին, բայց իշկան ոսկին անցնի կրագով, այնքան ինքը կմաքրվի, այնքան ինքը ավելի կփայլե, այնքան ինքը դեպի կատարելություն կգնա։ Հենց այդ է պատճառը շատ ու շատ քրիստոնյաների կյանքի մեջ կան փորձություններ, բայց իրանք առաջ են շարժվում, կան դժվարություններ, բայց իրանք առաջ են շարժվում, կարծես ոչ մի բան իրանք չի կարող կոտրել։ Գիտեք, մի հատ գիրք, որի վերնագիրը իմ այդ գիրքը անկեղծ ասած չեմ կարդացել, բայց այդ գրքի վերնագիրը ինձ շատ էսպես հրաբուրում, անկոտրում հոգի, անկոտրում հոգի, վստահ եմ շատերը կարդացել եք։ Գիտեք, հենց այդ գիրքը աշտենք խոսա մի հատ հոգի, մի հատ ներսի անձնավորություն, որը անկոտրուն է, որը երբեք չի կոտրվի, որը երբեք իրավիճակների մեջ չի այրվի, երբեք չի ոչնչանա։ Ու առաքյալը ինքը խոսա այդ տարբեր նյութերի գործածման մասին։ Կուզենամ ամեն մեկիդ քաջալերեմ հետևյալի մեջ։ Ամեն մեկը դունեցեք որոշում։ Ամեն ժամանակ այդ հիմքի վրա երբ կառույցը կբարձրացնեք, գործածեք ոսկին, գործածեք արձատը, որը կրագով անցնելով ավելի կմաքրվի։ Ոչ թե ցանկանաք ոսկիով կառուցել, այլ իրականում գործածեք։ Գիտեք, իրականության մեջ ոսկիով այդ հիմքի վրա ինչ որ բան կառուցելու համար ավելի մեծ գին վճարել է պետք։ Իսկ փայտով ու եղեգով կառուցելու համար ուղղակի կարող ես օգտվել ցանկացած տեղից։ Ցանկացած միջոց կարող ես կիրառել։ Այսօր մենք տեսնում ենք փայտը ինքը ուղղակի հասանելի է։ Փայտը այնքան է հասանելի, որ ամեն մեկս կարող ենք ինչ-որ մի հատ փայտի կդոր վերցնենք։ Իհարկե, այս ամեն ինչի մեջ խորհուրդ կա, բայց ոսկին գործածելու համար մենք պետք է պատրաստ լինենք գին վճարել։ Ինչու համար, որովհետև ոսկին կրագով անցնելուց ավելի կմաքրանա, ավելի կփայլի, ավելի ինքը իր որակական հատկությունը ուղղակի կբարձրացնե։ Եթե մենք նայենք հակառակ կողմը, գիտեք, կուզենամ ամեն մեկս մեր կյանքի մեջ սկսենք համեմատել։ Եթե մենք նայենք հակառակ կողմը, սպառողի կողմը, Հովանու ավետարան 10-րդ գլխի 10-րդ խոսքի մեջ Հիսուսը ասում է. «Գողը չի գալիս, բայց միայն գողանալու ու փչացնելու համար»։ Գիտեք, շատ անգամ են նյութերը, որոնք որ մենք փորձում ենք էժանագին նյութեր գործածել, հանգարց շատ անգամ մենք ավելի շատ կորցնում ենք։ Երբևէ տեսել եք բաներ հոգևոր կյանքի մեջ, շարունակաբար կառուցում ես, շարունակաբար աղոթում ես, կարծես թե խնդրում ես Աստծուց, բայց ինչ որ բան պակաս է, ինչ որ բան են չէ։ Գիտեք, հիմնական պատճառը հետևյալն է, ոչ ճիշտ մեդաղ օգտագործելն է, ոչ ճիշտ ձևի շինարարություն անելն է քո հոգևոր կյանքիդ մեջ, ոչ ստեղծարար կերպով հարցին մոտենալն է, այլ ուղղակի աղոթենք։ Գիտեք, շատ ու շատ անգամ ես գիտեմ մարդկանց, ովքեր շատ աղոթում են, բայց իրանց կյանքի մեջ ոչինչ չի փոխվել։
Որովհետև իրանց աղոթքը վերածվել է կրոնի, իրանք աղոթում են, որպեսզի աշտարանան առանց գիտակցելու, որ Քրիստոսի այրունն է աշտարացնում, իրանք աղոթում են, որովհետև սովորել են, որովհետև պարդագանություն է, իրանց աղոթքի բառերը միշտ նույնն է, իրանք կարող են երբ դու իրանց ասես աղոթել, իրանք կարող են շատ երկար աղոթք կանել, լավ գեղեցիկ բառերով շարադրել, բայց իրականում այդ ամենը իրանց կյանքը չի փոխում։ Ես հիշում եմ մեկին, որի մասին իրականում մտածել ու աղոթել եմ։ Գիտեք, իմ հարցը Տիրոջը հետևյալն էր. Տեր, այս մարդը 35 տարի է աղոթել, բայց իր կյանքը, իր հոգևոր ընթացքը անգամ չի կարելի համարել հոգևոր, որովհետև ինքը այնքան մարմնավոր է, բայց ինքը 35 տարի աղոթել, ինքը շարունակաբար կանչել է քո անունդ, բայց իր կյանքի մեջ ոչ մի փոփոխություն չկա։ Ինքը ուղղակի կաղոթե ու կապրի իր կյանքով, իր ընթացքով, իր կյանքի մեջ չկա օրհնությունը, չկա աստվածայինը, իր այդ զրուցող մեկը քրիստոնեական արժեքի համը, քաղցրությունը երբեք չի առնի, բայց ինքը 35 տարի կաղոթե։ Ես երբ որ սկսեցի մտածել այս խոսքերի վրա, այս օրինակի վրա, ես սկսեցի հասկանալ։ Մարդը, որ 35 տարի աղոթել է, բայց շարունակ քրիստոնեական հիմքի վրա օգտագործել է եղեգն ու փայտը, ու ամեն անգամ երբ որ կրակ է բարձրացել, իր ունեցած այրը ու տարել է, ու ինքը դեռ ոչինչ չունի, ու գիտեք շատ անգամ եղել են մարդիկ, որ ես մտածել եմ, այս մարդը 20 տարվա հավատացյալ է, բայց կարելի է իրան նորերի դասեր տալ։ Ինչու համար նորերի դասեր, որովհետև չկա իր մեջ այդ նախնական սովորելիքի արժեքները, այն նախնական ուսմունքի արժեքները, ու ինքը նման է մարդուն, ով խոցելի է, ով ուղղակի իր կյանքով կապրի, թեև ինքը կհավատա Աստծուն, բայց Աստված մեր ամեն մեկին կանչել է, որպես մենք լինենք կառուցողներ։ Գիտեք, մեր մեջ հոգևոր ընթացքը, հոգևոր կյանքը կառուցելուց հետո կարևոր է, որպես մենք առաջ շարժվենք։ Իհարկե, ես կառուցելու ձևերի մասին նորից խոսամ, բայց կուզենամ մի համար էլ նայենք անպտուղ մարդկանց կյանքից, որը գրված է Հուդայի թղթի 11-րդ խոսքից։ Հուդայի թուղթը ընդամենը 1 գլուխ ունի ու իր 11-րդ խոսքից մինչև 13-րդ խոսքերի մեջ մենք տեսնում ենք նկարագիրը անպտուղ մարդու, ով որ չի կառուցում, ով որ չի ստեղծագործում, ով որ Աստծո տված իրավունքն ու իշխանությունը իր կյանքի մեջ չի կիրառում, գործածելով ոսկին ու արծաթը։ Վայ նրանց, որ Կայենի ճանապարհով գնացին և Բաղամի մոլորության վարսկին նվիրվեցին և Կորխի հակառակության պես կորան։ Գիտեք, հետաքրքիր է, այստեղ ցույց է տալիս 3 մարդու բնութագիր։ Կայենը ինքը նախանձեց ու սպանեց իր եղբորը։ Ոչ թե մտածեց փոխվելու մասին, այլ նախանձեց ու սպանեց իր եղբորը։ Գիտեք, մենք ամեն մեկս երբ որ կանգնած ենք իրավիճակների մեջ, մենք ունենք կարիք ընտրություն կատարելու, ուղղակի հրաժարվելու ինչ որ մեկի հետ քայլելուց, թե փոխվելու, թե նորոգվելու։ Գիտեք, այնքան հեշտ է մարդիկ ուղղակի դե լավ, ստեղ ակնկալիքները շատ է, ստեղ կքարոզեն, որպես մենք հավատարիմ եղնենք, որպես մենք նվիրվենք, որպես մենք Տիրոջը ծառայենք, գնամ այնտեղ, որտեղ ինձ համար ուղղակի ինչ ուզեմ կանեմ, կնստեմ հավաքույթի կմասնակցեմ ու վերջ, դեղ տասանորդի ու զոհաբերության մասին չեն խոսա, հատկապես զոհաբերության մասին խոսք չկա, ուզենամ կգցեմ, չուզենամ չեմ գցե, գիտեք, շատ հեշտ է մարդկանցից հրաժարվել, շատ հեշտ է ճշմարտությունից հրաժարվել, բայց դժվար է, երբ որ որոշում ենք փոխվել։ Կայենը ինքը որոշեց չփոխվել, Կայենը որոշեց սպանել իր եղբորը, նախանձի պատճառով։ Գիտեք, շատ անգամ են մարդիկ, որոնք մեր համար օրինագելի են, մենք ավելի շատ նախընտրում ենք իրանցից օրինակ չվերցնել և չփոխվել, ուղղակի հրաժարվում ենք իրանցից։ Շարունակությունը Բաղամի շահի վարսկի նվիրվելը, Բաղամը սիրեց նյութականը, ինքը նախընտրեց նյութականը իր կյանքի մեջ, ինքը Աստծո կողմից մարգարե էր, ու Աստված իրան սավ չգնաս ու իմ ժողովրդից չանիծես, բայց երբ որ Բաղակ թագավորը, հետանոց թագավոր, իրան գումար խոստացավ։ Ինքը մտածեց, իսկ ինչու ոչ։ Գիտեք, շատ անգամ երբ որ դու մարմնավոր որոշում ես կայացնում, դու Բաղամի նման վարսկին ես նվիրվում։ Գիտեք, շատ անգամ սա մենք չենք գիտակցում, բայց իրականության մեջ մենք Բաղամի նման նվիրվում ենք վարսկին։ Կորխի հակառակությունը,
Կորխը մարդ էր, որը հագարակվավ Մովսեսի դեմ։ Ու գիտեք, երկիրը բացվավ ու ինքը կենտանի իր ողջ ընտանիքով իջավ դեպի դժոխք։ Ուղղակի ինքը որոշեց, թե Աստված մեր հետ էլ կխոսա։ Ով սա, որ մենք քեզ ենք լսելու։ Ով սա, որ Աստված մենակ քեզ է ընտրել։ Մենք էլ կարող ենք այս գործերը անել։ Ինքը սկսեց հագարակվել Մովսեսի հետ ու երկիրը բացվավ ու ինքը ողջ իր ընտանիքով գնաց դեպի դժոխքը։ Այսինքն մենք կտեսնենք Հուդայի թղթի մեջ կամ իամ զգուշացում, բայց շարունակությունը սրանք գայթակղության ժառիեր են ձեր սիրո խնջույքներում, որ աներգյուղ միասին ուդել խմելիս իրենց անձերն են արածացնում, անջուր ամբեր են, քամիներից տադանված, պդղակորույս, անպդուղ ծառեր, երկու անգամ մեռած, արմադախիլ եղած, ծովի տադանվող ալիքներ, որ իրենց անձերի ամոթն են փրփրացնում, մոլոր աստղեր, որոնք պահվում են հավիտենական խավարի մտում։ Գիտեք, մենք այս խոսքերին երբ ուշադրություն դարձնենք, մենք կտեսնենք անպտղատվությունը, չկառուցելը, չստեղծելը ինքը իր մեջ վտանգներ կպարունակի։ Ամբեր, որոնք անջուր են, որոնք արդյունք չեն, ամբը, որ նրա անջուր է, ինքը հագարակ արևի դեմ կփագե։ Քիչ է ինքը օգուտ չի տա, ինքը մեր բան էլ կվնասե, բայց մենք կանչված ենք Պողոսի պես պտղատու լինելու համար։ Աստված մեր ամեն մեկին ստեղծել է կառուցելու համար, մեր ամեն մեկին կյանք է տվել աճելու, բազմանալու համար։ Ու 16-րդ խոսքը նույնպես ուզում եմ կարդամ. սրանք տրդնջացողներ եւ փսփսողներ են, որ իրենց անձերի ցանկությունների պես են գնում եւ նրանց բերանները ամբարդավան խոսքեր կա, երեսպաշտություն են անում շահի համար։ Այսինքն մենք տեսնում ենք հատկանիշներ, որոնք իրականում անպտուղ ու մարմնավոր են։ Մենք կանչված ենք ստեղծարար լինելու համար։ Մենք կանչված ենք Հիսուսի անով առաջ շարժվելու համար։ Մենք կանչված ենք աճելու ու պտուղ տալու համար։ Ես կուզենամ մենք շարունակենք պտղատվության հատվածներ կարդանք։ Գիտեք, գուցեև դու որպես անձ մտածում ես, լավ, ես ուզում եմ, բայց ո՞րն է այդ պտղատվությունը։ Հովանու ավետարանի մեջ Հովանես առաքյալը Հիսուսի խոսքերից մեջ է բերում շատ հրաշալի խոսքեր պտուղ տալու համար։ Հովանու ավետարան 15-րդ գլուխ առաջի խոսքից Հիսուսը ստեղ նկարագրում է որդի ու ճյուղի օրինակը։ Ես եմ ճշմարիտ որդը եւ իմ հայրը մշակն է։ Ամեն ճյուղ, որ ինձանում է եւ պտուղ չի բերում, նա կտրում է նրան եւ ամեն պտուղ բերողին մաքրում է, որ ել ավելի պտղաբեր լինի։ Գիտեք, հետաքրքիր է, մենք հետևյալը կտեսնենք, Հիսուսը խոսում է մասին, որ ինքը որդն է, մենք ճյուղերն ենք ու հայրը մշակն է։ Ու քսեին ճյուղը, որ նրա պտուղ չի բերե, հայրը կկտրե իրան, բայց այն ճյուղը, որ նրա պտուղ կբերե, հայրը կմաքրե իրան։ Գիտեք, շատ ու շատ անգամ մենք մեր իրականության մեջ տեսնում ենք քրիստոնյաների, ովքեր առաջ են գնում, ովքեր օրհնված են, ում կյանքերը փոխվում է, Տերը օրհնում է իրանց։ Գիտեք, մարդիկ կան փոխարենը նորոգվելու, օրինակ վերցնելու կանգնած մտածում են ինչու համար։ Կայենի պես կանգնած մտածում են հրաժարվել իրանից, իր այդ ընկերություն չանել, իր այդ եկեղեցում չլինել, չգնալ եկեղեցի, ուղղակի ընտրում են Կայենի դիշկը։ Ու Հիսուսը ինքը ասում է, բայց այն ճյուղը, որ նրա ին վրա է ու պտուղ է բերում, հայրը մաքրում է իրան, Աստված օրհնում է իրան։ Գիտեք, ինչքան հրաշալի է։ Ու շարունակության խոսքերի մեջ մենք տեսնում ենք պտուղ բերելու այն կարևոր մասը, որ մենք ամեն մեկս կանչված ենք այդ պտղատուն լինելու համար։ Դուք արդեն մաքուր եք այն խոսքի համար, որ ձեզ հետ խոսեցի։ Երբ որ դուք ամեն մեկդ կլսեք Տիրոջ խոսքը, արդեն իսկ կմաքրվիք ամեն անաստվածայինից։ Մեր ամեն մեկի միտքը կնորոգվի, երբ որ մենք կլսենք Տիրոջ խոսքը։ Ու շարունակությունը արդեն պտուղ բերելու համար կացեք ինձանում եւ ես ձեզանում։ Ինչպես որ ճյուղը իր անձիցը կարող չէ պտուղ բերել, եթե որդում չմնա, այնպես էլ ոչ ոք էլ դուք եթե ինձանում չմնաք։ Եթե մենք որդի վրա չենք, եթե մենք ուղղակի Հիսուսի վրա ենք, մենք պտուղ կբերենք։ Եթե մենք ուղղակի կբաց ենք Հիսուսին, նվիրված ենք Հիսուսին, մենք պտուղ կբերենք։ Գիտեք, օրինակի համար, եթե դուք զբաղվել եք գյուղատնտեսությամբ, այն ծառը, որ նրա դու տնկում ես,
կա քո այգում, այն ծաղիկը, որ նրա դու աճեցնում ես, այն սերմը, որ նրա դու գցում ես հողի մեջ, ինքը չի կարող պտուղ չբերել։ Ինչու համար? Որովհետև ինքը ունի արմատներ, որ նրա հողից ինքը սկսում է սնվել։ Ինքը սերմ է, որ նրա հողի մեջ ճակում է ու սկսում է ծլել։ Ինչու համար? Որովհետև ինքը հողի մեջ է։ Երբ որ մենք ամեն մեկս Քրիստոս որդի վրա ենք, երբ որ մենք ամեն անգամ մեր նվիրումը կավելացնենք, դուք գիտեք, ծառը իր արմատների հանդեպ, իր բնի հանդեպ ամեն անգամ իր նվիրումը ավելացնում է։ Եթե դու ուշադրություն ես դարձրել որևէ ճյուղին, ինքը գնալով սկսում է մեծանալ, ավելի վերցնել ու ավելի մեծանալ։ Իր բունը սկսում է ավելի մեծանալ, իր վրա ինքը սկսում է ավելի մեծ ճյուղեր վերցնել։ Ինքը ամեն օր սնվում է, ամեն օր ավելացնում է իր նվիրումը, ամեն օր ավելացնում է բնից, արմատներից իր սնվելու կարողությունը, ու ինքը պտուղ է տալիս։ Բայց այն ճյուղը, որը չորացել է, այն ճյուղը, որ նրա վնասվել է, այն ճյուղը, որ նրա պտուղ չի տալիս, ինքը ուղղակի մնում է իր փոքր վիճակի մեջ, ինքը բավարարված է, իր համար ամեն ինչ լավ է, բայց այն պտղատու ճյուղը մենք որպես այգեպաններ սկսում ենք խնամել, սկսում ենք հոգ տանել, ու Հիսուսը ուղղակի ասում է. մնացեք ինձանում, մնացեք ինձանում ու դուք պտուղ կբերեք։ Նվիրվեք Հիսուսին ու մենք ամեն մեկս պտղատու կդառնանք։ Գիտեք, պտուղ բերելու ճանապարհը դժվար չէ, ուղղակի Աստծո մեջ մնալն է, Հիսուսին կբաց լինելն է, Աստծո խոսքով կերակրվելն է, Տիրոջ խոսքին հնազանդվելն է, ու ինքնին մենք սկսենք կպտուղ բերել, որովհետև անգամ այդ պտուղ բերելու պատճառը այն որդն է, որին որ կբաց ենք մենք։ Ուղղակի մենք միջոց ենք, մենք սնվում ենք այդ որդից ու մենք բերում ենք այն պտուղները, որ նրա Աստվածը ներգործում մեր մեջ։ Իսկ այդ ներգործությունը մենք զգում ենք, ընդունում ենք, որովհետև կբաց ենք իրան, որովհետև ուղղակի սնվում ենք իրանից, ու շարունակության խոսքը. ես որդն եմ, դուք ճյուղերը, նա որ ինձանում մնում է եւ ես նրանում, նա շատ է պտուղ բերում, որովհետև առանց ինձ չեք կարող ոչինչ անել։ Մենք ուղղակի տեսնում ենք պայման մնալ Հիսուսի հետ, մնալ նրա հետ, մնալ իր հետ աղոթքի մեջ, մնալ իրան կբաց, ամեն օր մեր նվիրումը ավելացնել, ամեն օր փնտրել իր երեսը, ոչ թե գնալ ուղղակի մեր ուզած ճանապարհով, այլ գնալ Աստծո ճանապարհով, նվիրվելով իրան, հնազանդվելով իրան, ու մենք սկսենք ուղղակի պտուղ բերել։ Ու 6-րդ խոսքը. եթե մեկը ինձանում չի մնում, նա դուրս է գցվում ինչպես ճյուղը եւ կչորանա եւ ժողովում են նրանց եւ կրակի մեջ են գցում եւ այրվում է։ 7-րդ խոսքը. եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ էլ կամենաք, կխնդրեք եւ կլինի ձեզ։ Մենք տեսնում ենք Հիսուսը մի հատ հրաշալի պայման է տալիս. եթե մնաք ինձանում ու իմ խոսքերն էլ ձեզանում։ Կուզենամ ամեն մեկիդ հարցնեմ. արդյոք Տիրոջ խոսքը քեզանում է։ Արդյոք դու ամեն օր ապրում ես այդ խոսքով։ Արդյոք քո կյանքի որոշումների մեջ դու ավելի շատ կարճած ես այդ խոսքին, ոչ թե մարմնավոր ընտրություններ ես կատարում, այլ կարճած ես այդ խոսքին։ Երբ որ դու կարճած ես այդ խոսքին, դու ստեղծագործող ես, դու կառուցող ես, դու շինող ես, դու բարձրացնող ես։ Երբ որ դու կարճած ես այդ խոսքին, դու սկսում ես պտուղ բերել, որովհետև խոսքի սերմը զորավոր է քո մեջ քեզ պտղատու դարձնելու համար, քեզ օրհնելու ու առաջ տանելու համար։ Կուզենամ որոշակիորեն նայենք այդ պտուղները ինչ ձևով է դրսևորվում մեր կյանքերի մեջ։ Գիտեք, պտուղները, որոնք որ մենք տալու ենք, կամ տալիս ենք, կամ հիմա կա մեր մեջ, ինքը մեկ քանի ուղղությամբ է դրսևորվում։ Օրինակի համար շատ անգամ եղել է, ես հետևյալն եմ ասել, եթե մարդը ինքը պտղատու է, պտղատու է իր կյանքի բոլոր ոլորտների մեջ։ Գիտեք, մարդը չի կարող իր կյանքի մի ոլորտի մեջ պտղատու լինել, մյուս ոլորտի մեջ պտղատու չլինել։ Օրինակի համար թե հոգևոր ընթացքը իր շատ ուժեղ է, շատ հզոր է, բայց միշտ կան խնդիրներ, կարիքներ, որի մեջ ինքը պտղատու չէ։ Գիտեք, հնարավոր է մեր ընթացքը այդ ձևով լինի, բայց ինքը այդ ամեն ինչից նորից կհաղթահարե ու անգամ իր ֆինանսական ոլորտի մեջ ինքը սկսե կպտուղ բերել։ Ինչու համար, որովհետև այն ծառը, որ նորա պտղատու է, արեք ուշադրություն դարձնենք, ինքը լավ ու առողջ կեղև ունի,
Ինքը լավ ծաղիկներ է տալիս, ինքը լավ պտուղ է տալիս, իր տերևները փաշտամ են։ Մենք չենք կարող տեսնել լավ ու առողջ ճյուղ, որի վրա ուղագի պտուղ կա ու վերջ։ Իր տերևները նույնպես փաշտամ են, իր բունը նույնպես լավ է, իր կեղևը նույնպես հրաշալի է, ինքը առողջ է ամեն ոլորտով։ Ու Հովհաննես առաքյալը ասում է, աղոթում եմ, որ առողջ լինես այնպես, ինչպես քո հոգին էլ առողջության մեջ է։ Այսինքն մենք տեսնում ենք, Աստծո համար կարևոր է մեր պտղատվությունը բոլոր ոլորտների մեջ։ Ու այդ ոլորտներից մեկը պտղատվության հոգիներ շահելն է Քրիստոսի համար։ Մենք որպես քրիստոնյաներ, եթե ուզում ենք պտուղ տալ, ես չեմ տնում առաջին, երկրորդ, երրորդ կամ չորրորդ, այս բոլորն էլ կարևոր են։ Առաջի ու երկրորդ տնելով ուղղակի ուզում եմ խոսամ տարբեր ոլորտների մասին, հոգիներ շահել Քրիստոսի համար, քարոզել մարդկանց ավետարանը, մարդկանց ուղղորդել դեպի փրկություն։ Հենց սա պտղատվություն է, որի համար Աստված կանչել է մեզ։ Ուզում եմ ամեն մեկը սկսեք մտածել, վերջի անգամ երբ ես ավետարանի բարի լուրը որևէ մեկի հետ խոսացել։ Ոչ թե այն մեկի հետ, որ միշտ խոսում ես, ինքը միշտ մերժում է։ Երբ ես ավետարանի բարի լուրը խոսացել վերջի անգամ ծանոթացած մեկի հետ, որ ես վերջերս նոր իր հետ շփվում ես, հաղորդակցվում ես, կամ երբեք իր հետ չէր զրուցել, որոշել ես զրուցել, գիտեք, սա պտղատվության ճանապարհ է։ Մենք կանչված ենք պտուղ բերելու հոգիներ շահելով Քրիստոսի համար, մարդկանց դեպի Քրիստոսը ուղղորդելով, մեկ ուրիշ պտղատվություն, ուրիշների կյանքում ներդրում ունենալով, ուրիշներին քաջալերելով, ուրիշներին առողջացնելով, ուրիշներին խորհուրդ տալով, ուրիշներին մղելով ճշմարտության մեջ, սա նույնպես պտղատվություն է, որ դու կանգնում ես մեկին օգնելու իր տգարության մեջ։ Հռոմեացիների 15-րդ գլխի առաջի խոսքը ասում է. զորավորները թող տգարների տգարությունը վեր վերցնեն, սա նույնպես պտղատվություն է։ Ուղղակի լինես մեկի կողքին իրան քաջալերելու համար, իրան խորհուրդ տալու համար, իրան համար աղոթելու, իրան առաջ մղելու ավետարանի մեջ, Տիրոջ խոսքին հնազանդվելու մեջ, սա նույնպես պտղատվություն է ու կարևոր։ Երրորդը հոգու պտուղներն են, որի մասին գրված է Գաղատացիների 5-րդ գլուխ 20 համարից, հոգու պտուղները։ Այսինքն այս հոգու պտուղների մեջ դու շարունակում ես աճել, թե կանգնած ես ինչ-որ մի կետի վրա, կամ կա որևէ հոգու պտուղ, որ այլևս չկա։ Հոգու պտուղներն են սերը, քաղցրությունը, խաղաղությունը, ժուշկալությունը, հավատարմությունը, այսինքն այս հոգու պտուղների մեջ դու շարունակաբար աճում ես, թե չէ։ Սա նույնպես պտղատվություն է, այսինքն քո նորոգված կյանքը, քո փոխված կյանքը, որ մարդիկ տեսնում են քո մեջ այդ ժուշկալությունը, տեսնում են համբերությունը, տեսնում են քաղցրությունը, այս ամենը նույնպես շատ կարևոր է պտղատվության մեջ։ Ու հաջորդը, չորրորդը, տնտեսապես աճելը, սոցիալապես աճելը։ Գիտեք, տնտեսապես աճելը ավելի շատ կվերաբերվի մեր նյութականի, սոցիալապես աճելը ավելի շատ կվերաբերվի մեր սոցիալական դիրքի մեջ աճելը, մեր մտածելակերպի մեջ փոխվելը, ավելի շատ մեր շրջապատը կվգայի այդ մասին, երբ որ մենք սոցիալապես կաճենք, բայց նաև կուզենամ շեշտել տնտեսապես աճելը։ Ֆինանսական առումով պտղատու ես, թե չէ։ Ինչ որ բան փոխվել է քո կյանքիդ մեջ, թե չէ։ Իսկ ինչու համար չի փոխվել։ Որն է ճանապարհը փոփոխության, ինչու համար չես կանգնում Տիրոջ առաջ, որպես Տերը օրհնիկ ես։ Տերը իմաստություն տա ու դու քայլ անես այդ ոլորտի մեջ փոփոխություն ունենալու համար։ Որն է արգելքը, այն պատճառը, որի պատճառով դու կանգնած ես քո ֆինանսական ոլորտի մեջ, չկա փոփոխություն։ Գիտեք, մի ամենակարևոր բան, որը կուզենամ ուղղակի հայտարարեմ, վստահ եմ բոլորդ գիտեք, բայց մեկ անգամ նույնպես հայտարարեմ։ Եթե քո ֆինանսական ոլորտի մեջ կամ հոգևոր կյանքիդ որևէ պտղատվության ոլորտի մեջ դու նույնն ես այսօր, ինչ որ 1, 2, 3, 5 տարի առաջ ու քո կյանքի մեջ ոչինչ չի փոխվել, դու ունես կարիք լրջությամբ կանգնելու Աստծո առաջ, խորելու որն է պատճառը Տեր, տուր ինձ իմաստություն, Ձյուղակի առաջ տար, գուցե կա անիմաստ մի հատ քայլ, որը ես անում եմ, սխալ մի որոշում, որը կայացնում եմ, գուցե վախենում եմ մի հատ քայլ անեմ, որը զգում եմ, որ Աստծո կամքն է, գուցե իմաստությամբ չեմ վարվում, գուցե կա մի մեծ արգելք, որը իմ պատճառով է, ուղղակի Աստծո առաջ կանգնելով ապաշխարել այդ պատճառի համար, ու այդ ամենը կողքիդ ու սկսի առաջ շարժվել։ Գիտեք, Աստծո կամքը
մեզ օրնելն է։ Աստծո կամքը մեզ տնտեսապես, սոցիալապես, ֆինանսապես ուղղակի առաջ տանելն է։ Աստծո կամքն է, որպես մենք նաև պտղատու լինենք մեր կյանքի այդ ոլորտի մեջ։ Իսկ եթե չկա այդ պտղատվությունը, կա խնդիր, գուցե մեր մտածելակերպն է, կա մի հատ դիր, գուցե մեր անհավատարմությունն է, կա մի հատ վախ, մեր անհամարձակությունն է, որ մենք կանգնում ենք այդ համարձակ քայլը չենք անում, որպես մեր կյանքերի մեջ ինչ-որ բան փոխվի։ Գիտեք, կուզենամ որոշակի խոսամ վախի մասին։ Գիտեք, վախը լավ ընկեր ու բարեկամ երբեք չի կարող լինել։ Ու ես վստահ եմ, դուք բոլորդ գիտեք այս մասին, բայց նաև գիտեմ մյուս բանը։ Դուք գիտեք, բայց շատ անգամ ձեր միտքը տալիս եք հենց վախին։ Ձեր մտքերի մեջ կա հենց վախ, ինչ որ բան անելու համար։ Կա հենց վախ, որը ձեզ կանգնեցնում է։ Կա հենց վախ, որը ձեզ թույլ չի տալիս համարձակությամբ քայլ գցելու, համարձակությամբ առաջ շարժվելու համար։ Ձեր կյանքի տարբեր ոլորտների մեջ։ Անկամ գուցե վախը արգիլ է քեզի, որպես դու ինչ որ մեկին ավետարան քարոզես։ Վախը լինի պատճառը դու պտղատու չլինես հոգիներ շահելու համար։ Գուցե վախը լինի պատճառ դու պտղատու չլինես հոգու պտուղները ունենալու համար, որովհետև մտածես, եթե ես համբերեմ, գուցե մարդիկ ինձ չհարգեն, եթե ես ժուշկա լեղնիմ, ու վախը տարբեր ոլորտների մեջ քո կյանքի կարող է արգել հանդիսանալ։ Ուղղակի քաջալերանքս է, հրաժարվի վախից։ Պատերազմ հայտարարե վախի ոգուտեմ։ Վախը քո թշնամին է, ինքը երբեք լավ խորհրդատու չէ։ Գիտեք, հետաքրքիր է մի հարցի շուրջ, որ եսի մեջս, իհարկե վախի հանդեպ նույնպես, բայց իք շատ վճռական պատերազմ եմ հայտարարում, մինչև հիմա անում եմ, դա ծուլությունն է։ Օրինակի համար, արդեն պարգել եմ քնելու, բայց հիշում եմ, որ ինչ որ բան կիսատ եմ թողել, որը կրնամ առավոտել ենեմ, կամ ոչինչ Տերը մեր հետ է կպահե, ոչինչ դուռը չփակեմ, կամ ոչինչ ես մի բանը համբերեմ, քնին պարգել եմ հանգստանամ, հոգնած եմ։ Գիտեք, ես այդ ծուլությանը պատերազմ եմ հայտարարել։ Ես վեր եմ կենում, այդ գործը անում եմ։ Անկամ եղել է վեր եմ կացել, լրիվ շորս հակել եմ, գնաց է այդ գործը սերել եմ, դու կողքից որ նայեք, գուցե մեկը մտածեք, որ գիժեմ, բայց ես պատերազմ ունիմ ծուլության դեմ։ Ինչու համար չեմ ուզում վեր կենալ։ Դժվար է, սպես հարմար է, արդեն տակ անգողնուս մեջ եմ։ Դե լավ մնա այդ գործը հետո կենեմ։ Գիտեք, ոչ միայն քնելուց, իշքան բան կարա դուք մտածում եք հետո։ Գիտեք, շատ անգամ ես մարդկանց հետ խոսում, դե մի օր կապաշխարեմ։ Գիտեք, ինձ համար այնքան ծիծաղելի է այդ խոսքը։ Դե ժամանակը կուկա կապաշխարեմ։ Կամ մարդկանց քաջալերում ես ինչ որ բանի մեջ, դե երևի ժամանակը չէ, որ ես այդ գործը անեմ։ Դե երևի ժամանակը չէ։ Իշքանը քեզի միտք եկե կարտա Սուրբ Գիրքը, հա կկարտամ ու չես կարտացել։ Եղել է նման դեպք։ Այդ օրը անցել է։ Գիտեք, խնդիրը ուր է, մեր ծուլությունը, մեր անպատասխանատվությունը։ Մենք պետք է պատերազմ ունենանք անաստվածային բաների դեմ։ Մենք պետք է պատերազմ ունենանք վախի դեմ։ Ավել լավ է ես անվախ ձևով ինչ որ գործ ենեմ, բայց սխալվիմ, քան վախենամ ու ոչինչ չենեմ։ Ավել լավ է դու գործես, դու շարժվիս, ինչ որ բան քո մոտ չստացվի, քան դու վախեցած ոչինչ չանես։ Աստծո կամքը քո համարձակությամբ առաջ շարժվելն է։ Ու գիտեք, ցավոք սրտի, շատ քրիստոնյաների մտքի մեջ վախը ինքը լուրջ բուն ունի դրած։ Վախը ամրություն է կառուցել իրանց մտքի մեջ ու միշտ իրանք նույնն են։ Գիտեք, շատ անգամ ինչու համար մարդիկ դասանորդի մեջ հավատարիմ չեն, կվախենան իրանց գումարը չերիկե իրանց։ Ինչու համար առատությամբ չեն զոհաբերել, կվախենան իրանց գումարը քչություն են։ Որն է խնդիրը նորից վախը։ Ինչու համար մարդիկ երկար չեն աղոթել, կվախենան իրանց ժամանակի մեջ չտեղավորվին, բայց երկար նստել սուրճ խմելուց ու հեռուստացույց նայելուց երբեք չեն վախենա։ Դե նայեմ, ինքը շատ լավ է, նայեմ, ինքը շատ լավ է, բայց երբ որ աղոթեն կարող է ժամանակը չերիկե, երբ որ ֆինանսական նվիրատվություն դենեն, տասանորդ պիտի տան, կարող են ձերիկ չենե, գիտեք, մենք շատ անգամ մեր նվիրումի մեջ շատ պատճառներ ունենք չնվիրվելու։ Հենց այս է պատճառը, որ մենք շատ անգամ մեր կյանքի բոլոր ոլորտների մեջ պտղատու չենք։ Կուզենամ հիշեմ նաև Աստվածաշնչից մի հատ հզոր կնոջ կերպար։ Գիտեք, այս կինը իրականում շատ հզոր կին է։ Սիրելի քույրեր, ուրախացեք, ձեր համար լավ օրինակ է։
Եղբայրներ դուք էլ ուրախացեք, ես ես կնոջից շատ բան եմ սովորել։ Ինչ կնոջից բան ես սովորել, այո, որովհետև ինքը հզոր է։ Գիտեք, իր համար կոնկրետ անունով չի տա, բայց իր մասին գրված է Առագած գրքի 31-րդ գլխի մեջ։ Առակինի կինը։ Կարող ես ասել առակինի կին։ Առակինի տղամարդ, եղբայրներ, զորացեք, առակինի կինը։ Գիտեք, հետաքրքիր է իր կյանքը, արեք նայենք իր օրինակին, իր մի հատ պտղատվության օրինակ է այս կնոջ օրինակը։ Գիտեք, մարդը կուզենամ ասեմ, եթե դու քո կյանքի տարբեր ոլորտների մեջ հաջողված չես, նայ այս կինը ինչ է անում, դու էլ արա։ Ուղղակի նայ այս կինը ինչ է անում, դու էլ արա։ Շատ անգամ մենք մտածում ենք, թե այս կինը ուրիշ է, թե այս կնոջ ամուսինը ինչ ձևի է նկարագրում իր ամուսնուն, բայց ոչ, ուղղակի նայիր այս կնոջ օրինակին ու դու նույնպես այդ կերպով գործի։ Առագած 31-րդ գլուխ 10-րդ խոսքը, առակինի կին, ով կարող է գտնել։ Ես, եղբայրներ, ասեք ես։ Նրա կինը ավելի է, քան քոհարները։ Նրա վրա վստահ է իր մաշտի սիրտը եւ շահի կարողություն չի լինելու։ Գիտեք, հետաքրքիր է, այստեղ մենակ նյութականի վրա շեշտը կտնե։ Շահի կարողություն չի ունենալու այն կինը, այն տղամարդը, որ այս կնոջ պես է վարվում։ Ու արեք նայենք ինչ ձևի է վարվում։ Մի հատ օրինակ է ցույց տալիս, որտեղ չկա ծուլություն, որտեղ չկա վախ, որտեղ չկա որևէ մարմնավոր հատկանիշ, որ այս կինը ուներ։ Իր մտքի մեջ վախը բուն չուներ դրած։ Իր սրտում չկար կասկածը, ինքը ուղղակի առաջ էր գնում, ինքը գործում էր, ինքը մտքեր էր ունենում, իրագործում էր, շարունակությունը նա նրան բարիք կհատուցե եւ ոչ թե չարիք իր կյանքի բոլոր օրերում։ Նա կորոնե բուժտ եւ քտան եւ կգործե իր ձեռքի հոժարությամբ։ Այսինքն ինքը ծուլություն չի անե։ Ինքը կփնտրե իր օրհնությունը, ինքը կգտնի ու ինքը կգործե։ Ինքը կաշխատի, ինքը չի վախենա աշխատելուց։ Գիտեք, այսօր մարդիկ կուզենան ապրել առանց աշխատելու։ Այս կնոջ մասին մենք ցույց կտեսնենք Աստծո խոսքի մեջ։ Այս կինը չէր վախենա աշխատելուց։ Դուք երբևէ տեսել եք բուժտը ինչ ձևի կգզեն, ինչ ձևի թել կսարքեն։ Գիտեք, ես փոքր ժամանակ կհիշեմ, կարծեմ իմ մորս հոշկուրը կեներ այդ գործը տեսել եմ։ Այդ բուժտը, ոչխարի բուժտը լվացած կտնեին, կաշխատեին, բավականին լուրջ աշխատանք էր։ Տարիքով քույրերը ավելի կհիշեն, հետո իրանից կարծես թե բամբակի պես նյութ կստանային, հետո իրան կտնեին իլիգով մարնելու։ Իմ տատս այդ իլիգով կմաներ, ես տեսել եմ, հեշտով այդ բամբակը կբարգծնեին, կուդայն այդ իլիգին, իրանց պես լուսիկի սածի պես կզարգեին, կմանեին, կֆռար այդ իլիգ, գիտեք, սիկ աշխատանք է, բայց ինքը չէր վախենա։ Ես մի օր կմտածեմ, կսեմ, Տեր Աստված, իշքան են տանջվե մեզնից 30-40 տարի առաջ, 50 տարի առաջ իշքան են տանջվե։ Մի ստանոք է այդ բուժտը զարգես, ինքը սիրուն թե սարկաս կուդա։ Բայց այս կնոջ համար հետևյալը կսե, ինքը կորոնե այդ բուժտն ու քտանը, ինքը կորոնե, կգտնի, ինքը իր ձեռքի հոժարությամբ կանի այդ գործը, նա վաճառականների նավերին կնմանվի, հերվից կգա նրա հացը։ Գիտեք, ստեղած համեմատությունը վաճառականի նավեր, վաճառական մարդը նավով հերվից կբերեր տարբեր տեսակի նյութեր, իրեր ու կվաճառեր ու իր հացը, իր ապրուստի միջոցը հերվից էր։ Ու առակինի կնոջը աշխատող մարդուն Աստծո խոսքը կնմանեցնե այն վաճառականին ու օրհնությունը հերվից կուկա։ Գիտեք, մեր օրհնությունը դի շատ հեռուներից կա։ Հյուսիսից ու հարավից պիտի կա, տո ամերիկաներից, եվրոպաներից ու ռուսաստաններից պիտի կա, տո աշխարհի տարբեր ծերերից պիտի կա, Հնդկաստանից ու Ուգանդայից պիտի կա, երբ որ մենք ջանք ենք, երբ որ մենք կաշխատենք, որովհետև Տիրոջ խոսքը այս աշխատող կնոջը կնմանեցնե նավով օրհնություններ գալուն, նա դեռ գիշերն էլ վեր է կենում եւ իր տանը կերագուր տալիս եւ իր աղախիններին բաժին։ Այս կինը գիշերն էլ չէր քնի։ Գիշերն էլ վեր կեներ, իր գործը մինչև վեր կեներ նոր կքներ։ Գիտեք, իրականության մեջ այս վերջերս մեր Ռաֆի եղբայրը կարծեմ իամ հաղորդման ժամանակ սա
Սա մենք մեր կյանքի 1/3 մասը քնած ենք։ Եթե դու 60 տարեկան ես, 20 տարին քնել ես։ Դες 20 տարի քնել, լուրջ ափսոս է։ Թեև սեմ մեր օրգանիզմը քնելու կարիք ունի։ Ովքեր որ լավ չեն քնի գիշերները, վերջում արեք աղոթենք իրանց համար։ Որ հանգիստ քնիկ, որովհետև կարևոր է, բայց միևնույն է, այս կինը ինքը իր գիշերվա ժամանակը կօգտագործեր արագ երթամ ամեն մեկի վրա չկանգնիմ խոսալու։ Այս կինը կառուցող արարող կին էր, պտղատու կին էր, ինքը գիշերվա ժամանակին կհրահանգեր իր տան աղախիներին, արդի վրա էր մտածում եւ նրան ծախու առնում, իր ձեռքի արցունքից ագի էր տնգում։ Ինքը նոր գործ կեներ։ Սիրելի քույրեր ու եղբայրներ, մտածեք արդի վրա, մտածեք մի ամնոր գործի վրա, ծախու առեք, գին վճարեք առնելու համար, այգիներ տնկեք, այսինքն գործեք, հենց այս է Աստծո կամքը, մենք կանչված ենք ստեղծարար լինելու համար, մենք կանչված ենք կառուցելու համար, մենք կանչված ենք օրհնվելու համար։ Գիտեք, կան մարդիկ, ովքեր ուղղակի նստած կմտածեն, այս կյանքի մեջ իրանց բախտը չի բերե, այս կյանքի մեջ իրանք իրանցը չեն ունեցե, սիկ ինչ կյանք է, դառնությամբ լցված է։ Գիտես, այս կնոջ կերպարը, որ մեր օրերի մեջ շատ կա, իրանք նույնպես այս երկրի վրա են, այս անօրեն աշխարհի վրա են, բայց իրանք կմտածեն արդի վրա, իրանք կմտածեն հեռուն, իրանք կնախաձեռնեն նոր գործ, իրանք նոր ծրագիր ունին, իրանք նոր նպատակ ունին, թե հոգևոր կյանքի մեջ, ու թե մարմնավոր իրանց ընտանիքների մեջ։ Գիտեք, շատ անգամ սպես երբ որ կնայեմ, իհարկե փառք Աստծու, մենք ունենք քույրեր, ովքեր խնդիր չունին, նորմալ է ամեն ինչ իրանց կյանքի մեջ, բայց միևնույն է դու քանի տարեկան է լեռնիս, մի դադար է ստեղծագործելուց, մի դադար է առաջ շարժվելուց, մի դադար է առաքինի կնոջ կերպարը ունենալուց։ Իր մեջքը պնդացնում է զորությունով եւ զորացնում է իր ապազուկները։ Նա ճաշակում է, որ իր աշխատանքը լավ է, նրա ճրակը գիշերը չի հանգչում, էլի գիշերը չի քնի։ Ովքեր գիշերը չեն քնի։ Արեք աղոթենք, որ լավ քուն ունենաք։ Բայց այս կինը, այս առաքինի կինը լավ չէր քնի։ Նա իր ձեռքը տարածում է դեպի աղքատը եւ իր ձեռքը մեկնում է տնանգին։ Գիտեք ինչու համար, որովհետև ունի, որովհետև կմտածե, որովհետև կշարունակե ուրիշների կյանքի մեջ ներդրում ենել։ Գիտեք, խորս է, այս առաքինի կնոջ մասին Առագաս 31-րդ գլուխը ամբողջովին կարտացեք։ Գիտեք, մի հատ հզոր օրինակ է։ Այսօր նստելու փոխարեն արել է պետք։ Աստված մեզի կանչել է ստեղծագործելու համար։ Աստված մեզի կանչել է կառուցելու համար։ Ու մենք ենք որոշողը, թե մենք ինչ նյութեր կօգտագործենք։ Գիտեք, իրականության մեջ ամեն մեկը եթե սկսեք մտածել, օրինակի համար դու ունիս քո աշխատանքդ կաշխատես կաբրես, կամ չունիս աշխատանք, քո գործը դու ունեցի։ Ինչ որ բան նախաձեռնե։ Ես մոտ 10 օր առաջ գնացել էի Վանաձոր խմպագի, այնտեղ մի փոքր խմպակ ունենք, որ մոտ ամիսը մեկ հավաքույթ ենք անում։ Գիտեք, այդ քույրերին էլի քաջալերեց, ինչ որ բան սովորեք, գնացեք մի ոլորտ ուսումնասիրեք, սովորեք, ստեղծագործեք, ինչ որ բաներ եք, ձեզնից քանիսը աշխատանք չունին։ Քանիսը կուզեն աշխատանք ունենան։ Մի նոր ոլորտ ուսումնասիրեք, նոր ոլորտ ուսումնասիրեք։ Եթե դուք ուզես նոր աշխատանք ու նոր օրհնություն, նոր ոլորտ ուսումնասիրեք։ Քանիսդ կուզեք հոգու պտուղ բերեք, քանիսդ կուզեք հոգիներ շահեք Քրիստոսի համար։ Գիտեք, կան ավետարանչական գրքեր, վերցրեք, ուսումնասիրեք, կարտացեք, քաջալերվեք, այդ կրակը թող Հիսուսյանով փոփոխվի ձեր կյանքի մեջ։ Մենք ուզենք շատ պտուղ բերենք։ Տունը հերոստացույցի դիմաց նստած, սուրճի բաժակը մեր ձեռքերին, շատ պտուղ բերենք։ Այո, կուկա ժամանակ, ես կհավատամ, մենք ամեն մեկս կհասնենք ընդեղ, որ քիչ կգործենք, բայց շատ արդյունք կտեսնենք։ Բայց մինչև այդ ժամանակը, այս առաքինի կնոջ պես ապրել է պետք։ Մինչև այդ ժամանակ, որ արդեն սպեսած թոշակի ենք։ Թեև դիգնձի համար քիչ մանտունելի բան է, մի թոշակառուները կսեն, չի աշոտ ախպեր։ Լավ է, նորմալ թոշակ կստանանք։ Բայց վերջը կուկա այդ ժամանակը։ Բայց մինչև այդ ժամանակը առաքինի կնոջ պես գործեք։ Կուզենամ կանգնենք աղոթքի